նախկին համամասնությամբ խորհուրդները դժվար էին գործում եւ որպեսի բուհերի կառավարման խորհուրդները հեշտ գործան, իշխանությունը որոշել է դրա անդամների 65%-ին ինքը նշանակել։ Պատճառաբանում են, թե համասարաններում ճգնաժամ է, իրենք էլ փորձում են այդ ճգնաժամը հաղթահարել։ Կանոնադրության փոփոխությունների հիմնական նպատակը բուհերում առաջացած կառավարման հետ կապված խնդիրներն էին, երբ արդեն շուրջ 2 տարի, օրինակ Երևանի պետական համալսարանում չէր ընտրվում ռեկտոր։ Կրթության նախարարության պաշտոնյան վստահեցնում է, կառավարությունը այս որոշում ընդունել է հանուն բուհերի։ Լուսինե Գրիգորյանի կարծիքով բուհերը ավելի լավ կաշխատեն նոր համամասնությամբ։ Համալսարանը միայն պաշտոնյաները չէ, այդ ձևով, այդ բովանդակությամբ հավակնել նպատակներին հասնելու, դա ուղղակի հնարավոր չէ։ Ես հասկանում եմ, որ ամեն ինչ հնարավոր է մեր երկրում, բայց բաներ կան, որոնք օբյեկտիվորեն հնարավոր չէ։ Իրավագիտության պրոֆեսոր Գագիկ Ղազինյանը պնդում է, կառավարության այս որոշումը հակասահմանադրական է, իշխանությունը փորձում է բուհում գերիշխել։ Կառավարությունը հիշեցնում է, հիմնադիրը ինքն է, հետևաբար նորմալ է, որ ամենաշատ ներկայացուցիչներ հենց իրեն է լինեն։ Մոռանում են, որ հիմնադիրը միայն այդպես ստորագրությամբ կամ շենքեր տրամադրելով չի։ Համալսարանի բյուջեն շատ ծիծաղելի, ես իմ արտասահմանյան գործընկերներին խուսափում եմ այդ թիվն ասել, որտեղ կծիծաղեն։ Մոտ 20 միլիոն դոլարի կարգի է, 20-22։ Հիմա կարող եք ասել, դրա մեջ ինչքան է համամասնությունը պետության ներդրումը մեր հիմնադիր իշխանությունների։ Ընդամենը առավելագույնը 20%, մնացածը կազմում են վարձերի հաշվին։ Կառավարության այս որոշումը վերաբերում է Մայր Բուհին, Երևանի եւ Գյումրի մանկավարժական համալսարաններին։ Պետհամալսարանի գիտխորհուրդը որոշումը կվիճարկի վարչականում, օմբուդսմանն էլ սահմանադրական դատարանում։ Արփի Մուրադյան, ԺԱՄ լրատվական։